Միացյալ Նահանգներում սենատորներ Ռոբերտ Մենենդեսը եւ Մարկ Քըրքը 3 սենատին են ներկայացրել հայոց ցեղասպանության նոր բանաձև։ Թիվ 399 բանաձևը կոչ է անում Միացյալ Նահանգների կառավարությունը պատշաճ կերպով ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ դասեր քաղելով այս վայրագություններից կանխել մարդկության նկատմամբ հետագա հանցանքները։ Ժամանակն է, որպեսզի Միացյալ Նահանգներն էլ միանա այն 19 պետություններին, այդ թվում Բելգիային, Կանադային, Ֆրանսիային, Իտալիային ու Եվրամիությանը եւ պաշտոնապես ճանաչի 1915-ից 23 թվականներին Օսմանյան կայսրությանը իրականացրած գործողությունները որպես ցեղասպանություն, ասել է սենատոր Մենենդեսը։ Հոյդա Վաշինգտոնի հայդատի գրասենյակի գործադիր տնօրեն Արամ Համբարյանն է Ամերիկահայերի անունից շնորհակալություն հայտնել սենատորներին այս հարցում նրանց երկարամյա աշխատանքի համար եւ նշել, որ Թուրքիան իրավունք ունի գերիպահել Միացյալ Նահանգներին իր շարունակական մերժողականությամբ, որպեսզի այն ընդունի արդար ճշմարտացի եւ ընդգրկում բանաձև ուղղված մարդկության նկատմամբ բոլոր հանցանքների դեմ։